Բարևոր ջան, դուք գտնվում եք իմ ալիքում, որը նախատեսված է գումար աշխատելու համար, ու այս վիդեոյում ուզում եմ ցույց տամ, ինչքան եմ ես աշխատել գումար Gera Capital կայքում, իմ արդյունքները ցույց կտամ ձեզի ու ցույց կտամ, թե ինչպես եմ աշխատել։ Կայքի մասին ես շատ եմ խոսացել, Gera Capital կայքի մասին ունեմ 2 կամ 3 վիդեո արդեն, մեկը մի շաբաթ առաջ, ստացա գումար առանց ինչ-որ մի բան անելու։ Հետո ունեմ էլի այս Gera Capital 4 շաբաթ առաջ, այսինքն համարյա 1 ամիս առաջ ես նկարեցի այդ վիդեոն ու 1 ամիս առաջ ես սկսեցի իմ աշխատանքը այս կայքում։ Կայքը շատ նորմալ աշխատում է, արդեն 1 ամսից ավել է վճարում է գումարը ու եկեք ցույց տամ նորությունները, ինչ է փոխվել, ինչ են ավելացրել եւ տենց։ Նախ ասեմ, որ առաջնային շրջանում ամեն ռեֆերալի, ամեն ընկերոջ համար, ում դուք գրավիրեք այստեղ, մեզ տրվում էր $3, հետո սարկեցին $5, հիմա արդեն $8 է, դա մենակ մեզ է պլյուս, ասենց ասեմ, ճիշտ է, կայքին էլ է պլյուս, որտեղ իր ռեյտինգը տենց բարձրանում է, ու հետևաբար, եթե կայքի ռեյտինգը բարձրանում է, ու մենք ստեղ մասնակից ենք, շահում ենք նաև մենք։ Ռեգիստրացիան շատ հեշտ է, չեմ ուզում ցույց տամ ու ժամանակ խլեմ, կարող եք իմ նման ուղղակի ավտորիզացիա լինել через այս պրոֆիլների, ՎКонтакте պրոֆիլի, Google Plus-ի պրոֆիլի կամ через mail։ Նորություններից մեկը այդ է, որ դարձրել են $8 ամեն մի հոգու համար, պլյուս ասեմ, որ դուք ստանում եք $30 ռեգիստրացիայից հետո, ռեգիստրացիայի լինքը կլինի այս վիդեոյի ապիսանյայում, այսինքն ներքևի հատվածում, այն պայման ռեգիստրացիա եղեք, եթե չեք եղել, գրանցվեք այս կայքում ու սկսեք արդեն գումար ստանալ։ Իմ ընկերներից շատերը արդեն այստեղ նույնպես աշխատում են բավականին գումար, ես ինքս հասել եմ արդեն 1.8 համարյա $8 օրեկան, ճիշտ է, դա այնտեղ շատ փող չի, եթե վերածենք դրամի, եկեք հենց այս բանին մի հատ վերածենք ու ձեզ ցույց տամ, տեսնենք ինչքան եմ ես ստանում հենց այս պահին, մոտավորապես $880 ես օրեկան ստանում այս կայքից մենակ, հաշվի առեք, որ ես աշխատում այստեղ 1 ամիս եւ այս գումարը օր-օրի աշատանում է, որովհետեւ ես օր-օրի ակտիվանում եմ այստեղ եւ հրավիրում եմ մարդկանց, 594 հոգու ես արդեն հրավիրել եմ այս կայք, ինձ թվում է դուք եք եկել այս 594-ի մեջ, եթե չէ, ուրեմն միացեք, հա ասեմ ռեգիստրացիայից հետո այստեղ Telegram $10-անոց այդպես բոնուս կա, սխմեք friend ու ստանում եք այդ $10-անոց բոնուսը, հետևաբար առաջնային շրջանում դուք կունենաք արդեն $40 30-ի փոխարեն, պլյուս մարդ հրավիրելով դուք կարող եք նույնքան աշխատել կամ ավելի շատ աշխատել քան ես, ու ասեմ, որ այս մի ամսվա ընթացքում ես կարողացա այս կայքով աշխատել $15, հիմա կասեք մի ամսում $15, դա շատ քիչ է, բայց արդեն հաշվի առեք, որ 1.7 եմ ես արդեն օրեկան ստանում, իսկ դա եթե ամսեկանով հաշվենք, լինում է $50 արդեն, բայց սա դեռ սկիզբն է ու իմ դեմ նպատակը ես դրել դառնամ արդեն 5-րդ տուրով են, դա մաքսիմալն է, դրա համար ինձ պետք է ունենալ $3000 ստեղ դեպոզիտ, այսինքն մարդ հրավիրելով ես պետք է հասցնեմ արդեն $3000-ի, այս պահին ես ունեմ $2235 դեպոզիտային տենց գումար, որից արդեն այդ $3000-ից ես կստանամ 0.1% օրեկան, էտել հաշվարկելով, իմ հաշվարկով նոմա $3, $3-ը մեր թվով արդեն գալիս է $1500 օրեկան ես կարող եմ ունենալ այս կայքի միջոցով, ու դա ամսական գալիս է համարյա թե 45000, ու 40000 դրամ ամսական ես կունենամ մենակ այս կայքից, եթե ինքը նորմալ աշխատի, ու դա էլի է, որ մաքսիմալը չի այս կայքում, դու կարող ես նաև ներդրումով կատարել, այնեսքան ներդրումով աշխատել, որովհետև նորություններից մեկն էլ էսա, որ իրենք ավելացրել են ուրիշ այտենց դեպոզիտային համակարգ, գումարեք ներդնում $1-ից սկսած մինչև
3000 դոլար ու ստանում եք ստեղ տոկոսային հարաբերությունով գումար 17.5%-ից մինչև 42% մեկ շաբաթվա ընթացքում։ Այսինքն օրինակի համար, եթե դուք ներդրում եք կատարում այստեղ 100 դոլար, դուք ստանում եք 135 դոլար մեկ շաբաթ հետո։ Էդի, չգիտեմ, շատ ռիսկային է, հաշվի առեք ռիսկերը, ու ես այստեղ աշխատում եմ ինքս, գումար չեմ ներդրել, ընդհանրապես այստեղ ուղղակի այտենց հետ ներդրումային գումար եմ հետ գցել 0.1 դոլար, դից դումա այտենց շատ փող չի, այդ եմ ուղղակի գցել ու վսյո։ Ցույց տամ ամենավերջի գումարը, որը ես ստացել եմ, էդի հենց այս գումարն է 0.97 ցենտ, ու մի դոլարը ես կանխիկացրել եմ այս կայքից ու ուղղակի գումար հանելուց մի քիչ տոկոս է պահում Pair-ը, մեր Pair դրան բանակը մի քիչ տոկոս է պահում, բայց ինչ որ այա գումարը գալիս է, ամեն օր հանում եմ 1 կամ 2 դոլար, ես կարող եմ ձեզ ցույց տալ, թե ես ինչքան եմ հանում ամեն օր, այստեղ որներ մի վարկյան, պետք է որ լինի այստեղ, հա, նա, չեմ կարող ցույց տալ այդ Edge-ը, բայց ինչ որ այ ես արդեն աշխատել եմ 15.5 դոլար, շատ գոհ եմ կայքից, դաժե եթե կայքը փակվի, ես արդեն ունեմ 15.5 դոլար, տենց մաքուր այնոր գումար, որը աշխատել եմ այս կայքի միջոցով։ Ժողովուրդ ջան, ես էի ուզում ձեզ ասել, առաջարկում եմ դուք էլ միանաք, ակտիվ աշխատեք, ակտիվ հրավիրեք մարդկանց, որովհետև ամեն մի մարդու համար այս դեպոզիտային համակարգում, այս 2235-ը, որ իմ մոտ է, ձեր մոտ կլինի առաջնային 30 դոլար ու ամեն մի հոգու համար 8 դոլարով տենց գումարեք ու կստացվի մեծ գումար, որից դուք կստանաք արդեն գումարներ առանց ինչ-որ մի բան անելու։ Գումարը նստում է ամեն 24 ժամում 1 այս բալանսի վրա, որտեղից դուք փոխանցում եք ձեր Kiwi-ի վրա, Yandex-ի վրա, Pair-ի, Perfect Money-ի, դաժե միանգամից կարաք ձեր բանկային քարտերի վրա փոխանցեք։ Դրեք լայքեր, բաժանորդագրվեք իմ ալիքին, սպասեք նոր վիդեոների, գրեք ամենահետաքրքիր կոմենտները, շնորհակալություն վիդեոյի դիտման համար, հաջողություն ձեզ։